Լորու մարզային գրադարանի ամերիկյան անկյունում հյուրընկալված մշակույթի գործիչները, աշակերտներն ու բազմաթիվ հյուրեր հնարավորություն ունեին դիտելու Քեթի և Նելսոն Դելամիջիերոների Բրուքլինյան ամրոց ֆիլմը։ Վավերագրական ֆիլմերի ցուցաշարի բացումը կայացել է նոյեմբերի 28-ին կինո Մոսկվայում։ Ցուցաշարն իրականացվում է ԱՄՆ դեսպանատան և Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի միջոցով։ Այն նպատակ ունի ոգևորել երիտասարդությանը նաև վավերագրական ֆիլմերի օգնությամբ։ Արտնացնել և ոգևորել երիտասարդությանը, հա, հենց կարգախոսնել ոգևորել երիտասարդությանը վավերագրական ֆիլմերի միջոցով։ Ակնկալում ենք, որ ֆիլմի նայելուց հետո հայ երիտասարդությունը ավելի կոգևորվի և կներշնչվի։ Բրուքլինյան ամրոց վավերագրական կինոնկարը պատմում է քաղաքի ամենաաղքատ թաղամասերից մեկում գտնվող Միջին դպրոցի համազգային տարբեր մրցաշարերում հաղթանակների թվով իրեն հավասարը չունեցող շախմատի խմբակի 5 անդամների պատմությունները։ Կինոնկարում նկարագրվում են երեխաների կրած դժվարությունները անձնական կյանքում և խաղատախտակին։ Սա պատմություն է և նրանց կրած պարտությունների դառնության և հաղթանակների սպասումի մասին։ Վավերագրական ֆիլմերի ցուցաշարը կարևորում են մի քանի պատճառներով։ Ֆիլմերը ցույց են տալիս Միացյալ Նահանգների կյանքը տարբեր երանգներով։ Մարդկանց թվում է, թե ամեն ինչ շատ լավ է, բայց ֆիլմերում երևում է, որ կան խնդիրներ և ցույց է տրվում դրանց լուծման ուղիները։ Բրուքլինյան ամրոց վավերագրական ֆիլմը պատմում է Միջին դպրոցում արտադպրոցական ծրագրերի ներդրման և թե ինչ դժվարությունների առաջ է կանգնում դպրոցն այդ ծրագրերն իրականացնելու ճանապարհին։ Ֆիլմը մեծ հաջողություն է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ֆիլմը ցուցադրվել է Միացյալ Նահանգների բազմաթիվ տարածքներում։ Հուզմունքի պահ կա, երբ այն ցուցադրվում է արդեն նահանգներից դուրս։ Երբեք չգիտես, թե մարդկանց կողմից ինչպես կընդունվի այն։ Ուրախ եմ, սակայն, որ ֆիլմը Հայաստանում լավ ընդունելություն է գտնում։ Գիտենք, որ Հայաստանը աշխարհահռչակ շախմատիստների հայրենիք է։ Վավերագրական ֆիլմերի ցուցաշարին հանդիսատեսը հնարավորություն կունենա հետևելու Երևան, Գյումրի և Վանաձոր քաղաքներում մինչև նոյեմբերի 15-ը։ Նարինե Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Միքերուստ անգերություն։